Կոնտը էլեգանտ ընկերությունը հիմնադրվել է 2006 թվականին։ Կոնտը և Քուին խանութ սրահներում ներկայացված են ներքնազգեստի և տնային հագուստի եվրոպական լավագույն բրենդները։ 2008 թվականից Կոնտը էլեգանտ ընկերությունը Հայաստան է ներմուծում բագի պրոֆեսիոնալ մաքրող և լվացող միջոցները և հանդիսանում բագի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ 2021 թվականից ընկերությունը սկիզբ դրեց Սավա պրոֆեսիոնալ մաքրող և լվացող միջոցների արտադրությունը գերմանական տեխնոլոգիաներով, որոնք արտադրվում են Հայաստանում։ Սավա ապրանքանիշի հումքն ամբողջությամբ ներմուծվում է Եվրոպայից, տեսականին բազմազան է և աչքի է ընկնում բարձր որակով։ Սավա մաքրող և լվացող միջոցների կարգախոսն է, Սավա, որակի նոր չափանիշ, Կոնտե էլեգանտ ընկերություն։